Փյունիկ ֆուտբոլային ակումբն անհատույց տրվել է Ռուսաստանաբնակ գործարար Արթուր Սողոմոնյանին։ Այսօր այս մասին հայտարարեցին ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանի որդին, Փյունիկի արդեն նախկին սեփականատեր Ռաֆայել Հայրապետյանն ու ինքը գործարարը։ Ռաֆայել Հայրապետյանը հույս հայտնեց, որ Սողոմոնյանը նույնքան սրտացավ կվերաբերվի իրեն տրված ակումբին, որքան իր ընտանիքը։ Վերջապես հայտնվեց մի մարդ, ով կարող է մեր գործը շարունակել եւ ինչու՞ չէ նաեւ իր մեծ ներդրումը ունենալ այդ ամենի մեջ։ Կասկածում եմ, որ հաջողությունները եւ նորանոր նվաճումները նույնպես շարունակելու են քայլել Փյունիկ ակումբի հետ զուգահեռ։ Հայրապետյանը շեշտեց, ակումբին պատկանող գույքը կշարունակի համարվել իրենց սեփականությունը, բայց ակումբի գործունեությունից ստացված եկամուտն այլևս իր ընտանիքի բյուջեն չի համալրի։ Ինչո՞ւ սեփականությունն է, հա, գույքը կա սեփականության, որը որ պատկանում է մեր ընտանիքին, եւ դա ուղղակի ներքին համաձայնության արդյունք է, որ չի վաճառվել։ Մնում են մեր ընտանիքի սեփականությունը։ Միայն տնօրինումն է հանձնվում։ Ակումբի տնօրինումը եւ կառավարումը հանձնվել է պարոն Սողոմոնյանին։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանն օրեր առաջ լրագրողների հետ հանդիպմանը հիշեցրել էր, դեռ 10 տարի առաջ ասել, որ եթե հարմար մեկը գտնվի, ապա Փյունիկը կփոխանցի նրան, վերջնալու բոլոր այն խոսակցություններին, որոնք կապվում էին իր ու որդու անվան հետ։ Էդ ով էր Փյունիկը փոխտալու առներ, որ ես էլ վաճառել եմ։ Ես բոլորի դեռ բազմաթիվ անգամ էլ հին լրագրողները բոլորը գիտեն, 10 տարի անընդհատ չեմ ասի, եթե լինի մարդ, որը Փյունիկը վերցնի, տիրություն անի, պայ, հենց այս պահին պատրաստ եմ հանձնել, որ այս խոսակցությունների վերջը տվացվի, որ վերջ տվացվի այն խոսակցությունները, որ իա թիմն է, տղայի թիմն է, հետո արդեն այստեղս ասա, իզանից բարձր են, իմալ տղայից վրա են հոտված գրում։ Ֆուտբոլասերների շրջանում Հայրապետյանի դեմ բողոքները լայն թափ ստացան անցած տարի, պահանջում էին նրա հրաժարականը, հայտարարում էին, թե Հայրապետյանը խառնվում է Հայաստանի հավաքականի գործերին եւ հավաքականի ձախողումները վերագրում հենց նրան։ Հայրապետյանն էլ օրեր առաջ հայտարարել, գերադասում է Փյունիկը հանձնելու շարունակել ղեկավարել ֆեդերացիան, այդպես է որոշվել։ Կամ ես ֆեդերացիայից դուրս գամ, կամ Փյունիկը պետք է հանձնեմ, դա խնդիրն է։ Որոշումը կայացել է, ես մնում եմ ֆեդերացիայում, Փյունիկը հանձնում եմ։ Ռուբեն Հայրապետյանի որդին նաև պարզաբանեց, թե ինչու այնուամենայնիվ գերադասեցին Փյունիկը պարզապես տալ գործարարին։Այս պայդրությամբ գտել ենք նպատակահարմար պարոն Սողոմոնյանին հանձնել ակումբի տնօրինումը, որովհետև վստահում ենք իրեն ու համոզված ենք, որ կարողանա արժանավոր ձևով տնօրինել այդ ակումբը։ Ռուսաստանում, Ուզբեկստանում, Ղազախստանում եւ մի շարք այլ երկրներում նավթային ապրանքների արտադրությամբ զբաղվող Սողոմոնյանը գոհ է գործարքից։ Հիշեց, որ Փյունիկը տաղանդավոր ֆուտբոլիստներ է տվել աշխարհին, օրինակ Հենրիխ Մխիթարյանը։ Ակումբի ձեռքբերման գաղափարը ծնվեց, քանի որ Փյունիկի վարած քաղաքականությունը սրտիս մոտ է։ Այն ավելի շատ ոչ թե լեգիոներներ է ձեռք բերում, այլ սեփական ֆուտբոլիստների է դաստիարակում։ Այն ամենամեծ ակումբն է հայկական և մեր նպատակն է գումարներ ներտնել առաջին հերթին սեփական դպրոցում։ Цели тоже далеко идущие. Мы планируем в первую очередь всё-таки инвестировать деньги в собственную школу. Գործարարը նշեց, որ նախատեսում է տարեկան մինչև 3 միլիոն եվրո գումար ներդնել Փյունիկում։ Հավելեց, որ Ռուբեն Հայրապետյանը այլևս ակումբի գործերին չի խառնվի։